2025 թվականի հունվարին Հրազդանի համայնքապետարանը սեղմված բնական գազ ձեռք բերելու համար 54 միլիոն դրամանոց պայմանագիր է կնքել Լարգո Վինչ ՍՊԸ-ի հետ։ Պետական գնում։ Ամեն ինչ նորմալ է թվում է։ Բայց նորմալ չէ այն, որ այդ պայմանագիրը Հրազդանի համայնքապետ Սևակ Միքայելյանը կնքել է իր եղբոր Մեխակ Միքայելյանի հետ։ Ու այդ ընկերության հիմնադիրն էլ իրենց հայրն է, ՔՊԱԿ-ան երկրապահի նախագահ Սասուն Միքայելյանը։ Ու 2022-ից 25 թվականներին արդեն 4 պայմանագիր են կնքել իրար մեջ։ Հետաքրքիր է, չէ՞։ Հետո էլ ասում ենք, Սասունը երկրապահը ծառայեցնում է Նիկոլի շահերին։ Բա մարդիկ տանջվում, վարկ են վերցնում, տակ տալիս, հաջողություն մի օր են ունենում, իսկ իրենք բիզնեսը հեշտ անում են ու որ չբռնվեն, Արցախ բան են ուրանում։ Քաղաքապետը եղբոր հիմնարկի հետ պայմանագիր է կնքում։ Էջմիածնի քաղաքապետարանը քաղաքապետի սկեսրայրից է վառելիքը գնում։ Իրենք պետական փողը ղեկավարում են, տնեցիքով տենդերները շահում են, Նիկոլս էլ կամերաների առաջ անհաշտ պայքար է մղում կոռուպցիայի դեմ, թե բա հատ-հատ հետ են բերում։ Օրենք հարգելում է, այդ թքած օրենքի վրա, օրենքը Նիկոլը չէ, դատախազությունը իրենցն է, դրա համար էլ հենց ՔՊԱԿ-ականների կոռուպցիա կամ դրա կասկած կլինի, վարույթ չի հարուցվում, իսկ եթե հարուցվում է, ջրում են։